Բարև ձեզ, սիրելի ասֆալտին փռվածներ ջան, հուսով եմ ձեր տեղը շատ հարմար է, տեղավորվեք, բարձր դրեք և հարմարված լսեք։ Այսօրվա իմ թեման Kinder Surprise-ի մասին է, թե ինչպես է ստեղծվել, ում արտադրանքն է և ոնց է ձևավորվել։ Ferrero ընկերությունը ստեղծեց Kinder Surprise-ը 1974 թվականին Իտալիայում։ Գաղափարի հեղինակը իտալացի գործարար Միշել Ֆերերոն էր։ Ինչպես առաջացավ գաղափարը։ Իտալիայում զատիկի ժամանակ ընդունված էր երեխաներին նվիրել մեծ շոկոլադե ձվեր, ներսում անակնկալով։ Դա կարող էր լինել լցոնված քաղցրավենիք կամ խաղալիք։ Միշել Ֆերերոն ցանկացավ ստեղծել այդ ավանդույթի փոքր ու ամենօրյա տարբերակը, մատչելի գնով և ամբողջ տարվա համար։ Այդպես ստեղծվեց փոքր շոկոլադե ձուն, որի ներսում կա խաղալիք կամ հավաքովի ֆիգուր։ Kinder Surprise-ը հայտնի դարձավ իր յուրահատուկ կառուցվածքի շնորհիվ։ Արտաքին շերտը կաթնային շոկոլադ, ներքին սպիտակ շերտ, դեղին պլաստիկ կապսուլա, ներսում հավաքվող կամ ամբողջական ֆիգուրա։ 1980-ականներին դուրս գալով եվրոպական շուկա, արագ ճանաչում ձեռք բերեց։ Ֆիգուրները հատկապես մեծ պահանջարկ ստացան, մեծ հայտնիություն ստացան կոլեկցիոներների կողմից։ Շատ մարդիկ մինչև այսօր էլ հավաքում են Kinder Surprise-ի խաղալիքները։ ԱՄՆ-ում նա արգելվեց և չմնաց շուկայում շատ երկար։ Պատճառը այն էր, որ շատ երեխաներ, կարծելով թե մեջի պարունակությունն էլ է ուտելու, խեղդվում էին, որոշ մահացության դեպքեր էլ եղավ։ Այդ իսկ պատճառով վերջին տարիներին, երևի մի 2010 թվականից հետո, ստեղծվեց Kinder Joy-ը, որտեղ ուտելի մասը շոկոլադը և ոչ ուտելի մասը խաղալիքը իրարից ֆիզիկապես առանձնացվեց։ Այդպիսով նրանք նաև զավթեցին ԱՄՆ-ի շուկան։ Որոշ հազվագյուտ ֆիգուրաներ ներկայումս, օրինակ 80-ական, 90-ական թվականների խաղալիքները ներկայումս շատ լավ գներով վաճառվում է։ Դրա վառ օրինակը Kinder Joy-ի Stranger Things կինոյի հիման վրա սերիալի ավելի շուտ Will-ն է, Will-ի ֆիգուրը։